Եկչուհի Հռիփսիմե Հակոբյանը սկսել է առողջ ապրելակերպ վարել։ Եկչուհին առողջ է ստանվում ու պետք է նաև շատ քայլի, ինչն էլ ցույց է տվել 3 իր Instagram-ի սթորիներով։ Քայլում ենք մենք։ Ոայ։ Այսօր պետք է քայլել 16000 քայլ։ Ժամը լավ անում ամեն բա։ Դեն կասկադում։ Նա գրեթե ամբողջ ճանապարհը հետևորդներին ցույց տալուց հետո ցույց է տվել նաև վերջնական արդյունքը։ Իսկ արդեն վերջում Կասկադից ամուսնու հետ գեղեցիկ լուսանկար է հրապարակել։ Նշենք, որ Մարտին Մկրտչյանն ու Հռիփսիմե Հակոբյանը ունեն մեկ որդի՝ Լեոն։